Իսկ ավելացնեի նաև սոցիալական կենցաղային նպաստների չափերը, մաս-մաս անդրադառնան, որպեսզի շփոթություն չանդրադառնա։ Կենսաթոշակների պարագայում բարձրացել է նվազագույն կենսաթոշակի չափը, 31600 դրամից դարձել է 36000 դրամ։ Սա նշանակում է մոտավորապես միջև 14 տարվա ստաժ ունեցող կենսաթոշակ առուների կենսաթոշակը կկազմի 36000 դրամ, կբարձրանա 4400 դրամով։ Ուզում եմ հիշեցնել նվազագույն կենսաթոշակի բովանդակությունը, որ հասկանանք, թե ինչն է բարձրացել։ Բոլոր կենսաթոշակները, անկախ մասնագիտությունից, անկախ ստաժը ձեռք բերելու տարիներից, հաշվարկվում են միևնույն մոտեցմամբ, միևնույն բանաձևով, որը հաստատված է պետական կենսաթոշակների մասին օրենքով։ Երբ որ բանաձևով հաշվարկվում ենք և հաշվարկված չափը պակաս է լինում այդ կառավարության սահմանած նվազագույն կենսաթոշակի չափից, ապա կենսաթոշակը վճարում է ոչ թե հաշվարկված չափով, այլ նվազագույն կենսաթոշակի չափով։ Այսինքն, եթե օրինակ այսօր, եթե բանաձևով հաշվում ենք այսօրվա գործողով, 21000 դրամ հիմնական կենսաթոշակի չափն է և 9500 դրամ միջև 10 տարվա ստաժի 1 տարվա արժեքը, հա՞, կլինի 21000-ին գումարած 9500 դրամ 10 տարվա ստաժ ունեցողի պարագայում, այսինքն 30500 դրամ։ Եթե բանաձևով հաշվենք, ստացվում էր կենսաթոշակը 30500 դրամ, բայց քանի որ նվազագույն կենսաթոշակը այսօր սահմանված է 31600 դրամ, նա կենսաթոշակը վճարվում է ոչ թե հաշվարկային չափով, այլ նվազագույն կենսաթոշակի չափով, այն է 31600 դրամ։ Երբ որ 31600 դրամը դառնում է 36000 դրամ, այստեղ պետք է հաշվի առնենք, ուրեմն սկզբունքը նույնը կաշխատի։ Հաշվարկվում է բանաձևով, եթե հաշվարկային չափը ավելի քիչ է լինում, քան նվազագույն կենսաթոշակի չափը, ապա կվճարվի 36000 դրամ։ Դա մոտավորապես մինչև 14 տարվա ստաժով կենսաթոշակներն են։ Ավելացել է նաև հիմնական կենսաթոշակի չափը։ Ինչպես նշեցի, այսօր հիմնական կենսաթոշակի չափը 21000 դրամ է։ Կառավարության որոշմամբ փուլիսի 1-ից այդ չափը կդառնա 24000 դրամ։ Դարձյալ այսպես հիպոթետիկ հաշվարկենք 10 տարվա ստաժով աշխատանքային ստաժը ինչքան կդառնա, այս դեպքում կլինի 24000-ին գումարած 9500 դրամ, այսինքն 33500 դրամ, բայց քանի որ նվազագույն կենսաթոշակը սահմանվել է 36000 դրամ, 33500-ի փոխարեն կվճարվի 36000 դրամ։ Աշխատանքային կենսաթոշակների մասով թերևս այսքանը ու ամփոփենք, աստոյն ավելանում է հիմնական կենսաթոշակի չափը 21000 դրամից 24000 դրամ, դա նշանակում է գործնականում բոլոր աշխատանքային կենսաթոշակները առնվազն հիմնական կենսաթոշակի տարբերության չափով 3000 դրամի չափով ավելանում են, բոլոր աշխատանքային կենսաթոշակները առնվազն 3000 դրամի չափով։ Իսկ այն կենսաթոշակ առումները, որոնց կենսաթոշակը, ինչպես նշեցի, նվազագույնով էր վճարվում, նրանցը կավելանա 4400 դրամով։ Սա աշխատանքային կենսաթոշակների մասով։ Զինվորական կենսաթոշակները։ Զինվորական կենսաթոշակների պարագայում կենսաթոշակը ձևավորվում է դարձյալ հիմնական կենսաթոշակի և զինվորական ծառայության ստաժի հիման վրա։ Հիմնական կենսաթոշակ այս դեպքում չենք փոխում, հիշեցնեմ, որ սեպտեմբերին մենք 18000 դրամից բարձրացրեցինք 20000 դրամի, այս օրենսդրական փոփոխության շրջանակներում 20000 դրամը կփոփոխվի, բայց կավելանա զինվորական ծառայության ստաժի 1 տարվա արժեքը։ Այսօր այդ 1 տարվա արժեքը 1600 դրամ է, հուլիսի 1-ից արժեքը կդառնա 1750 դրամ, այսինքն 1 տարվա արժեքը կավելանա 150 դրամով։ Շատ է թե քիչ է սա 150 դրամը։ Եթե հաշվի առնենք, որ զինվորական կենսաթոշակի իրավունք տվող ստաժը, նվազագույն ստաժը 20 տարին է, 20 տարվա զինվորական ծառայության ստաժն է, ստացվում է, որ 20 տարվա զինվորական ծառայության ստաժով զինվորական կենսաթոշակները կավելանան 20 անգամ
150 դրամ, այսինքն կավելանան դարձյալ նվազագույնը 3000 դրամով։ Զինվորական կենսաթոշակների դեպքում առանցին տեսակներ զինվորական ծառայության սահմանում է կառավարությունը չափելը։ Ավելի ճիշտ ոչ թե առանցին տեսակներ, այլ զինծառայողների առանցին խմբերի համար։ Առանցին խումբը դրանք պարտադիր ժամկետային զինվորական ծառայողներն են, որոնք գործնականում զինվորական պայմանագրային զինվորական ծառայության ստաշ չունեն։ Պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի զինծառայողների հաշմանդամության կենսաթոշակներն ավելանում են, ուրեմն առաջին խումբը կամ ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակումով կենսաթոշակառուների պարագայում 446000 դրամը կդառնա 50600 դրամ, ֆունկցիոնալության ծանր աստիճանի սահմանափակումով կամ երկրորդ խմբի, նորից հստակեցնեմ, խոսքը վերաբերում է պարտադիր ժամկետային զինվորական ծառայության հաշմանդամության զինվորական կենսաթոշակների չափերին, որոնք ձևավորում են ոչ թե զինվորական ծառայության ստաժով, այլ սահմանում է կառավարությունը։ Ուրեմն երկրորդ խումբը կամ ֆունկցիոնալության սահմանափակման ծանր աստիճանի դեպքում 36000 դրամը կդառնա 41400 դրամ, այսինքն կավելանա 5400 դրամով, և երրորդ խումբը կամ ֆունկցիոնալության միջին աստիճանի սահմանափակման դեպքում կենսաթոշակի չափը 33000-ից կդառնա 38000 դրամ։ Սա կենսաթոշակների մասով։ Ինչպես նշեցի սկզբում, ավելացել են նաև ծերության, հաշմանդամության և կերակրողին կորցնելու դեպքում նպաստների չափերը։ Պետք է ասեմ, որ այս անգամվա փոփոխությունը նպաստների բարձրացումը մի փոքր այլ բովանդակություն ունի։ Նպաստների չափերը տարբերակվել են ըստ ֆունկցիոնալության սահմանափակման աստիճանների։ Եթե այսօր բոլոր դեպքերում անկախ ֆունկցիոնալության աստիճանից նպաստի չափը սահմանված է 31600 դրամ, ապա հուլիսի 1-ից նպաստի չափը կտարբերակվի, ինչպես նշեցի, ըստ ֆունկցիոնալության սահմանափակման աստիճանների։ Մասնավորապես առաջին խմբի դեպքում կամ ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակում ունեցող հաշմանդամություն ունեցող անձանց դեպքում 31600 դրամը կդառնա 39000 դրամ, շոշափելի իմ կարծիքով ավելացումը 7400 դրամ։ Երկրորդ խումբը կամ ֆունկցիոնալության ծանր աստիճանի սահմանափակման դեպքում 31600 դրամից կդառնա 37500, այո, և երրորդ խումբը կամ ֆունկցիոնալության միջին սահմանափակումը ֆունկցիոնալության միջին աստիճանի սահմանափակման դեպքում հաշմանդամությունը 31600 դրամից կդառնա 36000 դրամ։ Այսինքն երրորդ խմբի համար ապահովում ենք նվազագույն շեմը, 36 եկամտի նվազագույն չափը 36000 դրամ, իսկ առաջի երկրորդ խմբերի համար համեմատաբար մի փոքր ավելի բարձր են սահմանվում։ Ծերության նպաստը այսօրվա 31600 դրամի դիմաց հուլիսի 1-ից կսահմանվի 36000 դրամ։ Թերևս այսքանը բարձրացումների գումարային չափերի մասին։ Շատ լավ, խնդրեմ։ Հատիկին Գալստյան, տնտեսագետները հաշվարկներ են արել, որ երբ որ նշվում էր այս ժամանակ ինչ-որ թոշակներ ավելի քիչ էին ավելացնում, բայց համադրել էին գնաճի հետ, և ստացվել էր, որ այս փուլում, երբ որ նշվում է, որ թոշակները պարբերաբար և X թվով ավելացնում են գնաճի հետ համադրելիս, դրանք ըստ էության թոշակամու դրանից դեռ չի